Հանուր եւ որդվո եւ հոգու սրբո ամեն։ Պիտի կարդանք հայտնության գրքի 12 գլխից։ Երկնքի մեջ մի մեծ նշան երևաց։ Մի կին արևը խաքած էր, լուսինը ձգած ոտքերի տակ, իր գլխի վրա 12 աստղի պսակ կար։ Նա հղի էր ու երկնքի մեջ լինելով ծնանելու համար շատ նեղություն էր քաշում և բղավում էր։ Երկնքի մեջ մի ուրիշ նշան երևաց, ահա մեծ շառագույն մի վիշապ, որ 7 գլուխ ու 10 եղջյուր ուներ, և իր գլուխների վրա 7 թակ, նրա պոչը երկնքի աստղերի 3-րդ մասը կքաշեր ու նրան երկրի վրա կձգեր։ Վիշապը կանգնեց այն կնոջ առջև, որ ծնանելու վրա էր, որպեսզի երբ ծնանի, նրա զավակը կուլտա։ Կինը մի արու զավակ ծնեց, որ յարկաթե գավազանով պիտի հովվեր բոլոր ազգերը։ Նրա զավակը հափշտակվեց Աստծո մոտ և նրա աթոռի մոտ։ Կինն էլ անապատը փախավ, ուր նրան մի տեղ էր պատրաստվել Աստծուց, որպեսի այնտեղ կերակրվի 1260 օր։ Երկնքի մեջ պատերազմ ծագեց, Միքայելը ու իր հրեշտակները վիշապի հետ պատերազմեցին, վիշապն էլ իր հրեշտակներով պատերազմեց, բայց չկարողացան դեմ կանգնել, երկնքի մեջ էլ տեղ չգտնվեց նրանց, ուստի ներքև ձգվեց մեծ վիշապը, այն առաջվա օձը, որ բանսարկու ու սատանակը կոչվի, որ բոլոր աշխարը մոլորեցրեց, իր հրեշտակներն էլ իրեն հետ ներքև ձգվեցին երկրի վրա։ Ու մեծ մի ձայն լսվեց երկնքի մեջ, որ ասում էր. Հիմա եղավ մեր Աստծո փրկությունը ու զորությունը, թագավորությունը ու նրա Քրիստոսի իշխանությունը, որովհետև մեր եղբայրների դեմ չար խոսողը վար ձգվեց, որ նրանց դեմ չարախոսություն էր անում գիշեր ու ցերեկ։ Եվ նրան հաղթեցին գառնուկի արյունով, իրենց վկայության խոսքով, իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ 3 բան ապահովեց քրիստոնյաների հաղթանակը։ Առաջինը Քրիստոսի արյունը, երկրորդը իրենց վկայության խոսքը, և երրորդը իրենց կյանքը չսիրեցին մահվան աստիճան։ Ուզում ենք այսօր այս 3 հզորագույն զենքերի մասին խոսենք, որոնցով եկեղեցին միշտ հաղթանակ է տարել։ Այսօր մենք, որպես եկեղեցու անդամներ, շատ տկար ու պարտված, դժվար և անհասկանալի վիճակում ենք։ Փաստորեն այս 3 զենքերից մենք չենք օգտվում։ Անցյալ օրը շատ մեծ հավաք էր, և մենք ուզեցինք մարդիկ վկայություն տան։ Մարդը վերակենում, ասում է, ես 6 տարի առաջ սենց բան եմ արել։ Ուրեմն ամբողջ իր վկայությունը 6 տարի առաջ կատարված դեպքն է։ Դուք անցյալ շաբաթվա կամ երեկվա համար ձեր սրտերում վկայության խոսք ունեք։ Մենք սրանով կարանք ես դաժան պատերազմը հաղթենք, վիշապի հետ խաղանել չկա։ Ադամն ու Եվան Աստծո ներկայության մեջ էին, ճիշտ է, Աստծո թագավորության մեջ էին, դա Աստծո հզոր թագավորությանը հաստատվելն էր երկրի վրա, բայց ինչ եղավ, այդ բջիրոս եղավ, նենց խորամանք բառեր ասեց, խաբնվեցին։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է 3 եղանակ, որպեսզի մենք
հաղթենք, մենք տոնենք մեր հաղթանակը, մեր փառապանց հաղթանակով մի կյանք ունենանք այս երկրի վրա։ Առաջինը Հիսուսի արյունն է։ Մեր եկեղեցին, որ իր կանոնը, այսինքն օրենքը մկրտության սա էր, որ ամեն մարդ, ով գալիս էր մկրտվելու, եթե չափահաս է, անպայման պիտի իմանար, որ ինքը գնվել է Հիսուսի արյունով։ Եկեղեցը շատ դուրս ծունկ էին գալիս, աղոտք էին անում և դարձի ապաշխարության աղոտք էր անում մարդը։ Տեր Հիսուս, բոլոր մեղքերսներից քեզ զավակ դարձրու, քո արյունով ինձ գնի։ Հետո մտնում էին եկեղեցի, եկեղեցի չէին թողում ամեն մարդ մտնի։ Ուրեմն Հիսուսի արյունով մենք գնված ենք։ Սա ինչ է նշանակում։ Հիմա մենք մի քիչ դժվար ենք հասկանում, որովհետև մենակ իրեր ենք կարողանում գնել, ուտելիք, հագուստ և այլը։ Եվ ես դժվարություն ունենք որոշ ըմբռնելու մարդում գնելը։ Պատմում են, որ ստրուկների շուկայում մի շատ սիրուն աղջիկ առնում, մի շատ գեշ մարդ գալի սրա կողքերը ֆռռում աբանանը, այս աղջիկն ասում է, ինչ կլինի, թո սենց գեշ մեկը ինձ չառնի, որտեղ սաղ կյանքը դրան դինա է։ Այս մարդն ասում է, ես այս աղջկան ուզում եմ, փողը տալիս է, առնում է, այս աղջկան հանում է շուկայից դուրս, ասում է, աղջիկ ջան, ես քեզ ազատության փող եմ տալի, թուղթ, դու ազատ ես, դու ազատ քաղաքացի ես, գնա ուր ուզում ես։ Այս աղջկա այդ տրտունջը երախտապարտության է փոխվում։ Ուրեմն այդ ժամանակները, երբ որ այս բաները գրում էին, մարդկանց առնում էին, մի քանի տեսակ առևտուր կար։ Երբ որ պատերազմը նոր էր վերջացել, մարդիկ կային, որ ստրուկներ շատ էին առնում, հետո երբ որ պատերազմը անցնում էր, թանգանում էր գինը ստրուկների, սրանք թանկ վաճառում էին։ Երբեմն ստրուկներին լեզու էին սովորացնում արհեստ, և լեզուներ արհեստ ունեցող ստրուկները ավելի թանկ էին, քան մյուս ստրուկները։ Դրա համար հունարենում սենց մի հատ բառ կա, մեր մոտ ասում ենք առևտրական, ինքը իրան պետք չի այդ ապրանքը, ինքը առնում է, որպեսի հետո վաճառի։ Երկրորդ բառը հունարեն, որ այս բնագրի մեջ առևտրի մեջ գրված է, սա սա է, այդ ստրուկին առնում են իրենց համար, առնում եմ, տանեմ բաղս, փորեն, աշխատեն և այլը։ Երորդն էր կար, մարդիկ կային, որ ստրկատիրությանը դեմ էին, ստրուկներին առնում էին և ազատության թուղթ էին տալի, ոնց որ այդ աղջկան, գնա ուր ուզում ես, ինչ ուզում ես, արա։ Սա շատ կարևոր բան է, որ Քրիստոսը մեզ գնեց իր թանկարժեք արյունով և մենք իր սեփականությունը դառանք։ Օրինակ հիմա, երբ որ դուք Աստծո տեսանկյունով նայեք, կտեսնեք իմ վրա, մեզնից յուրաքանչյուրի վրա Հիսուսի արյունը։ Մենք իր արյան գինն ենք, ինքը մեզ գնել է որպես իր սեփականությունը։ Երկրորդ, այս արյունը ներգործում է նաև մեր մեջ։ Երբ որ մենք դրա տեսանելի օրինակը որն է, երբ որ գնում ենք հաղորդության, քահանան մեր բերանը, երբ որ պիտի հաղորդությունը դնի, ինչ ասում, մարմին և արյուն Հիսուսի Քրիստոսի։ Այսինքն մենք ուտում ենք Հիսուսին։ Մի օր Հիսուսն ասեց, եթե չուտեք իմ մարմինը, չխմեք իմ արյունը, ձեր մեջ կյանք չեք ունենա։ Շատերը գայթակղվեցին ու գնացին։ Առաքյալները և Հիսուսը չասեն, այ մարդ ինչ եք գնում, մնացեք, դուք ես Հիսուսը սիմբոլ ասում, չէ, Հիսուսը լուրջ էր ասում։ Նրանք պտի ուտեին Հիսուսի մարմինն ու արյունը,
եւ պիտի կյանք ունենային իրանց սրտի մեջ։ Ուրեմն մենք որ անկեղծ խոստովանում ենք Հիսուսին, անկեղծ սիրում ենք Քրիստոսին, մեր մեջ հայտնվում է ուրիշ անձի մի կյանք, լսում ես մանե։ Ուրիշ մեկի մի կյանք, Աստծո որդու կյանքը հայտնվում է մեր մեջ։ Մեզնից է կախված, թե մենք ինչքան իշխանություն կտանք այդ կյանքը մեր մեջ, որպեսզի զարգանա, աճի ու զորանա։ Այստեղ նստողներիցս է կախված, թե ինչքան այդ կյանքը, Քրիստոսի կյանքը, Սուրբ Երրորդության երկրորդ անձնավորության կյանքը մեր մեջ կզարգանա։ Սա շատ կարևոր բան է, ինչ գիտեմ, որովհետև այս հավատքի զորությունն է, որ մենք կարող ենք հաղթել մեր կողքը մռնչացող լուսավոր սպիտակ առյուծներին։ Շատ կարևոր է, որ քրիստոնյան հասկացողությունը գա այն բանին, որ ինքը պիտի հաղթի Հիսուսի արյունով։ Եվ այս արյունը մեզ պանծալի մի հաղթանակ է տալիս, որպեսի մենք կարողանանք հանգիստ քայլել։ Ինչ կարող ենք իմանալ, որ այդ արյունը մեր մեջ ներգործում է, մեր կյանքից։ Եթե ես խաբեություն եմ անում, եթե իմ վերանիցս դառը խոսքեր են հնչում, եթե ես արագ փոփոխվող վիճակների մեջ գլուխս կորցնում եմ, ես անվստահություն եմ ցույց տալի Աստծո հանդեպ։ Աստված իշխում է ամբողջ բոլոր երևույթների վրա, ամբողջ տիեզերքի վրա իշխող Աստված է, եւ եթե ով որ իմ մազը փոկում է, Աստծո թույլտվությունն է։ Ձեր աչքին ձեզ կպնողը կպնում է աչքի բիբին Աստծո։ Ուրեմն եթե մեկը գալիս այնց խփի, աչքի բիբն է Աստծո խփում։ Բիբը գիտես ինչ է, բիբը չես մտածում, մեկը մատը բերի չես մտածում, փակեմ թե չէ, ավտոմատորեն բիբ աչքը փակվում է։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այս բանը լրիվ մեր համար հստակեցնենք, որ եթե մեկը գալիս է ինձ ապտակում է, ուրեմն Աստված թույլ է տվել, ես պետք է մյուս երեսս էլ պարզեմ։ Շատ կարևոր է այս բանը, որպեսի քրիստոնյաներն իմանան, Հիսուսի արյունը մեզ փառահեղ հաղթանակների կարող է առաջնորդել, եթե մենք վստահենք, ապավինենք, թե ներքին կյանքում, թե դրսից, որպես գնյալ գնված արյամ Քրիստոսի այս բանը։ Այսօր Հայաստանում շատ մարդիկ կան, որ մկրտվել են, բայց չգիտեն այս դարձի մասին, չգիտեն, որ իրենք գնված են Քրիստոսի արյունով, մեր հավատացյալներից պարտքն է ավետարանը քարոզել, այսինքն այս բանը, այս ճշմարտությունը մարդկանց տեղեկացնել։ Տերը թող մեզ միշտ Քրիստոսի արյանը վստահելու շնորհք և ողորմություն երկարի։ Օրինակ, երբեմն ասում են, Աստված խի թողեց օձը, որ գար փորձեր, լսել եք, չէ՞։ Այմար քեզ շեֆ էր դրել, Ադամ ջան, բա դու չես ասում, այմար ստեղ շեֆը ես եմ, դու խոսում ես, ով ես, գնայիր Աստծուն, ասեիր, էս սաղ պտի ինձ լսեն, չէ՞, անասունները, հիշում եք։ Աստված ասում է, երկնքի թռչունները, երկրի վրա քայլող գազանները, ջրի մեջ եղող ձկները, բոլորը պիտի քեզ հնազանդվեն, հիշում եք։ Այ ախպեր, ասեց, ելույթներ են ունենում, քեզ բաներ են սովորացնում, Աստծո խոսքին հակառակ բաներ, բա դու միայն չգնաս Աստծուն ասես, ես տիպով, ես ինչ ասում, իր ղեկավար դիրքի մեջ չմնաց։ Նայեք, մենք բոլորս, բոլոր ինչքան մարդ ճանաչում եք, Աստծո որդիներ են, բայց մենակ նյութական որդիներ, Աստված արևը չի ծագացնում մենակ քրիստոնյաների վրա, ատենց էլ ա պատահում, հա, տենց դեպքի դեք, որ մենակ
Քրիստոնյաների վրա արևծակամ։ Այո, օրինակ Եգիպտոսի երկիրը խավար էր, մենակ Գեսեմի երկիրը, որտեղ հրեաներն էին ապրում, լույսը ընդեղ էր իջնում, այ քեզ բան։ Բայց բոլորը չէ որ Աստծո որդիներ են, հասարակ իմաստով բոլորս Աստծո որդիներ ենք, հատուկ իմաստով մենք Աստծո որդիներ ենք հավատքի Քրիստոսին հավատալու միջոցով։ Տեր այս հավատքը ամուր բռնելու մեզ շնորհք ու ողորմություն պարգևի։ Գնանք երկրորդ քայլին։ Ինչ հավական։ Հիմա որ չեմ անդուք դատարանում հեճեղել եք, թե չէ, ես մի անգամ բախտ եմ ունեցել դատարանում մնալ, շատ հետաքրքիր է։ Այդ վկաները, որ գալիս են, չեն կարող ասել, մեր հարևանը տեսելա դատարանը կանգնացնում է։ Ախպեր, քո հարևանին կանչեք, իրեն չի հետաքրքրում, թե դու ինչ կասես ուրիշի մասին։ Վկան պետք է պատմի իր մասին, իր տեսածը, իր լսածը, իր ընկալածը։ Նրանք ասում են, նրանք քրիստոնյաները հաղթեցին վիշապին իրենց վկայության խոսքով։ Երբ որ տեսան, որ այս Պողոս առաքյալը շատերին քարոզներով շատերը դարձեն գալի, ժողովուրդը կամ հրեաները սկսեցին ասել, «Օ, Պողոսը սխալ առաքյալ է»։ Երբ որ Հիսուսը երկրի վրա մնա եկե, Պողոսն ընդդեմ չի եղել։ Ուրեմն ինքը առաքյալ չի։ Պողոս առաքյալը այդ մարդկանց անվանում էր սուտ եղբայրներ։ Իրանք ճիշտ էին ասում, որ Պողոսը Հիսուսի հետ չի քայլել, բայց առաքյալ նշանակում է անձամբ Հիսուսի կողմից ուղարկված մեկը, որ պիտի գար այս աշխարի մեջ 14 նամակ գրեր, և այս նամակները պիտի փոխեին մարդկանց կյանքը, մեր կյանքը։ Սա վկայության խոսք էր։ Պողոսն ինչ է ասում, հիշեք, ես ասում եմ, ուրիշի լսած բաները ձեզ չեն պատմում, հապա ինչ ես եմ տեսել, ինչ որ Տերը իմ հետ արել, ես դրանք վկայում եմ։ Ես ուզում եմ վկայության մի օրինակ բերեմ։ Դավիթ թագավորը, ես հլը թագավոր չէ, ջայլ տղա, եկել այդ ախպերներին հաց է բերել, գնդապետին են իրանց հաց է բերել, գեներալին, և եկել է տեսնում է մի հսկա մարդ Գողիաթ անունով, կանգնած Իսրայելը անպատվում է, այս պատմությունը գիտեք։ Ինչ է պատմում Դավիթը իր կյանքից։ Ասում ես, գար պահող տղա, ուր պահող տղա, հիշում եք։ Ասում ա, ես ասում ա, առյուծի բերանը բռնել ճղել եմ, ու այդ գարը ու ուլը իրա բերանից ազատել եմ, ես ասում ա, արջել եմ խփել։ Արջ տեսել ենք էլի, առյուծ։ Առյուծը մի բան բռի գնա, մենք ուրախանանք, կասենք նրանով ազբատում, բայց ինքը ուրիշ բան էր անում։ Ինքը գնում էր այդ բերանը բացում, ճղում, և այդ գառնուկին ազատում էր։ Երբ որ տենն իմ հովիվ նա գրել է, չէ, ինքը իրան էլ նկատի ուներ։ Ասմա, Տերը մեզ տանում ա խոտառատ տեղեր արածելու, թշնամուց ա փրկում, հիշում եք, չէ, այդ Զաբմոսը։ Այսինքն Դավիթը պատմում ա իրա մասին, ուրիշի խաղի մասին չի պատմում։ Ասում ա, էս սովը ասում ա, առյուծն ինչ ասում ա, բռնեմ բերանը կճղեմ, սատկի, արջը ինչ ա, արջի, մեր գյուղում մի հատ հետաքրքիր մարդ կար, սրանց խոյցոնք էին ասում, որ դու ասես, գնաս մեր գյուղը, ասես, էդրանք ինչ են արել, արջին ծեծելով սատկացրել, գրիման չին եմ էլ է, հիմա ավտոմատով գիտեք, դուրս են գալի կրակում են, գալի ավտոմատով էր, սախապում էդ մարդում գլխին։ Սրանք պինդ ամուր մարդիկ են եղել, և սրանք վկայության է։ Եվ մարդիկ, երբ որ լսում են այս Դավթի պատմածը, ամարդ ասում են, էսի կարամենակ էդ Գողիաթի հախից գա,
Տեսեք, ձեր կյանքում շատ գողյատներ ունեք, չէ՞։ Մենք վախենում ենք աղքատությունից, մենք վախենում ենք հիվանդությունից, մենք վախենում ենք վթարներից, որ կարա մի վարկյանում վթարի ենթարկվի մարդը, մենք շատ վախենում ենք։ Եվ ես վախենում, որ նայում ենք հսկա գողյատները։ Եվ սրանց Աստված ասում է, դուք սրանց կարող եք հաղթել ձեր վկայության խոսքով։ Օրինակ ես ձեզ մի հատ հասարակ, ամենահասարակ վկայությունը պատմեմ։ Օրինակ, թե ես տակա, ես բռնել եմ, բառել է ձեռս, հա՞, չէ՞։ Էլ չեմ բռնի, այ մարդ, զգուշ կբռնեմ։ Էսի կոչվում է փորձառություն։ Բայց վկայության խոսք մենք ունենք։ Օրինակ, երեք ես ինձ շատ ուժեղ կազմակերպած ձևով զայրացրին, ես չզայրացա։ Ոչ էլ սառը ջուր խմեցի, երեսս լվացի, ես Աստծուն կանչեցի, հանդարտ, խաղաղ, ու ձենս կտրած լուր մնացի։ Այս վկայությունը, որովհետև ես վկայում եմ Աստծո զորության մասին, որ իմ սիրտը իմ կյանքը փոխեց։ Հիմա ես այսօր չեմ ուզում, կարողա կիրակի անեմ կամ մի ուրիշ օր, հատ-հատ կանգնացնեմ, ասեմ, երեք, վկայի ինչ ես արել, որ հաղթել ես։ Աստված մեզ չի կանչել, ասես, քնձռոտ մի հատ կյանք ապրենք, մեռնենք։ Աստված մեզ կանչել է զորությամբ մի կյանք ապրենք, փառապանց հաղթանակներով մի կյանք ապրենք։ Ես չեմ հիշում եք այդ քաշնազարը, շատ հետաքրքիր պատմությունը։ Ես մի հատ քնձռոտ ձիատ ճարան նստում վրեն, էշ, հա՞։ Չէ, էշը իրա այն որ բան արնում, արյուծը հայտնվում։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, տեսեք ձիը, ինձ կարա քնձռոտը լինի։ Մենք հիմա Աստծո մարդիկ ենք, բայց կարանք Աստծո վատ մարդիկները ենք։ Աստված մեզ գործ ունի։ Նայեք այսօր մեր երկիրը դևերի ու չար հրեշտակների մեջ տապակվում է։ Այսօր անկեղծ ասեմ ձեզ, հարուստները դժգո, աղքատները դժգո, սաղ դժգո, փող ունեցողը դժգո, փող չունեցողը դժգո։ Այսօր մենք տեսնում ենք, մինչև հիմա աղքատներն էին Հայաստանից գնում, հիմա են ունևորներն են փախնում։ Մարդը գնաց է մեր ծանոթներից մեկը Վրաստան, քանի հյուրանոց հայրն են առեսարկել, ու կները շատ լավ են։ Մենք այսօր խապնված, պարտված մի հատ երկիր ենք։ Մենք չենք կարա քաղաքական բաներ անենք, օրինակ մեկը գա ասի, ձեր տանը մեկը գիտեք, որ դրան նշանակենք նախագահ, երկիրը կշինվի։ Մենք չենք կարող վկայություն տանք, վախում ենք։ Ես ես մարդիկ, ես շատ լավ մարդիկ եմ ճանաչում, բայց ես չգիտեմ, այդ մարդը իշխանություն ստանա, փող ունենա, ինչքան կփոխվի։ Իմ ընկերները մի ժամանակ, չեք պատկերացնի, իմ վիճակը, Գերագույն Սովետի նախագահության մոտ 80%-ը մեր հին բարեկամներն էին, ծանոթները։ Սրանց աչքին նայում էի, փոխվե, ուրիշ մարդ էի դարձել։ Մի քիչ փող էին ճարել, մի քիչ դիրք են տվել, ըստ վերևից նայում են, ոնց որ չեն էլ ճանաչում քեզ։ Բայց մարդ, մենք իրար հետ սովորել ենք համարսանում, իրար դասարանից ենք եղել, իրար հետ սովորել ենք, արդեն ես այդ ավտո չունեմ, ինքը ունի, ինքը ուրիշ ձևյան է։ Դրա համար մենք վախենում ենք ուրիշ մեկի մասին վկայենք, բայց մենք մեր մասին պետք է վկայենք։ Մենք Աստված ունենք, որ մեր մեջ է ապրում, չէ՞։ Հա՞։ Մեզնից ո՞վ է հավատում, որ Քրիստոսը մեր մեջ ներկա։ Ո՞վ է հավատում, ձեռ բարձրացնենք, չէ՞, բոլորը չէ, ձեռ բարձրացնենք, թե Աստված լինա։ Չենք իջացնում, մենք պահում ենք մեր ձեռքը, եվ ես Աստված ուզում է մեր միջոցով ներգործի, իջացրեք, շնորհակալ եմ։ Աստված ուզում է մեր միջոցով ես երկիրը փոխի,
Մեզ ուզում է, որ մենք կարանանք այդ մեր մեջ բնակվող աստծո զորությունով դևերին հաղթենք։ Նայ Դավիթը, ո՞վ չեկավ ընդ տրինելով կայեմ, արեք գիտես, ես առյուծին կհաղթեմ, արջին կհաղթեմ, հիմա էլ եկել եմ Գողիա, ինքը չգիտեր էլ Գողիատ կա, չէ՞, իր կյանքն էր, իր առօրյա կյանքն էր, եւ ես կյանքի մեջ ինքը սովորել է Աստծուն վստահելով հաղթել Գողիաթներին։ Այո, բա ինչով կարաս, չէ՞ ձեր գիտես, առանց հավատքի ո՞նց կարաս։ Եբրայեցի 11-րդ գլուխը մեզ դրա մասին է պատմում, նրանք հավատքով թագավորությունների հաղթեցին։ Հաջորդ կետը, որ մենք կարանք հաղթենք չար ուժերին, մեր կյանքը չսիրելն է մինչև մահ։ Ես հիմա մի հատ գիրք եմ պատրաստել, սա կտպեմ երևի բոլորիդ կտանք։ Շատ հետաքրքիր գիրք է։ Անաստվածները ինչ են վկայում քրիստոնյաների մասին առաջին դարում։ Հետո չէ, առաջին դարում։ Քրիստոսի ժամանակ։ Սրանք շատ վատ բաներ են գրում քրիստոնյաների մասին, բայց մի բան գրում են։ Ասում են նրանց, թե հարուստները, թե աղքատները, թե հիվանդները, թե առողջները, հեչ չեն մտածում, որ իրանց կսպանեն, հեչ վեժները չի, բայց քրիստոն։ Սա է, որ հաղթեցին։ Հլը նայ, առանց զենքի քրիստոնյա, պես Ներոնն ասում է, ես չեմ կարում էլ բանաստեղծություն գրեմ, Հռոմը վառեք, որ ոգևորվեմ, ներշնչվեմ, բանաստեղծություն գրեմ, ներշնչվում, ներշնչվում, չգիտեմ ինչ ա գրեմ, ասում է, եսի քրիստոնյաները վառեք, բայց դու ես վառել, ես սկսեց քրիստոնյաների սպանել, հալածել, չէ, սպանում էր։ Երկու տեսակ են սպանել քրիստոնյաները, որ ասես փայտեր ա եղել, կապել է, գլխից սկսել վառել, որ գիշերները լույս տան։ Երկրորդ, սրանց ուղղակի խաչել է։ Մենք տեսնում ենք, բայց ով նայում էր այդ քրիստոնյաների խաղաղությունը, այ մարդ ասում էր, էսի ուժը, էսի կայսրի ուժից մեծ է, փոխանակ քրիստոնյաները քչանային, ինչև է, շատացին, սա հանելու կա։ Նրանք հաղթեցին դևերի հարձակումներին, դիվային զորություններին, իրանց կյանքը մինչև մահ չսիրելով։ Երեք շատ մեծ զենք Աստված մեզ առաջարկում է մարտնչելու համար, շատ մեծ զենք։ Տեսեք, չի ասում, էս արեք, էն արեք, երեք տեսակի զենք, որ մենք կարող ենք էս աշխարհին հաղթենք, էս աշխարհի մեջ գործող չար ուժերին, դիվային զորություններին, որտեղ մեր պատերազմը մարմնի ու արյան հետ չի, մեր պատերազմը չար ոգիների և ենթաերկնային, այսինքն երկնքից մինչև երկիր եղող դիվային վիշապների ու չար զորությունների թեմա։ Մի հարց ես ուզում եմ ամեն մեկը այսօր քնելուց առաջ կամ երեկոյանքով մտածեք, որն է եղել քո վկայության խոսքը այսօր, ամեն օր փորձեք մտածել վկայությանս խոսքը։ Տեսեք, խոսքը շատ կարևոր բան է, խոսքը մեր վերանից է դուրս գալիս, մեր շրթունքներից, չէ, արտաբերում ենք, այդ խոսքը կարա հաղթի, ես վստահեցի քրիստոսին, հաղթանակ է դա։ Տերը թող մեզ օրհնի, Աստծո սորությունը թող մեզ զորավիկ լինի, թող Աստծո փառքը գա ու մեզ խաղաղության, ողորմության, շնորհքի այս մեծությունը տա։ Մենք կարող ենք չարին հաղթել, Սիսի արյունով մեր շրթունքներից դուրս եկած վկայության խոսքով և մեր կյանքը չսիրելով մահվան աստիճան։ Տերը թող մեզ ողորմություն, ամեն։ Ամեն։